Ты кашин? Хай, не кашин, баурушка гена. Чи гена я хпер каши има? Кам ес ти кашем, кам ду? Ара вот чеш насим ес дзебе ес чи дезум, варос. Ара гитес инч анек. Ара ласка капцин дезинфекция анек, мацрукс каши канек. Ара ду садиш чес. Չնայած ինչ եմ հարցնում։ Ալա։ Արի ջայլներից մեկին կանչենք, դու գա քաշի, հենա նայ ջամշն է գալի։ Ջամշը։ Ես։ Արի, արի։ Հը, լսիլ է։ Լսա։ Կարո՞ս ես դուրս բացես։ Ինչի զամը փչացել, հա։ Ես ինչքան ասի իմանի մասը հարցը։ Լսի, հարցս մի անգամ էլ եմ քեզնի։ Կարաս գասես դրան ռուշկից բռես ու քաշես։ Բայց։ Մենք մի անգամ քաշի ռուշկեն ծերս մնա։ Հա, այն ծետ էլ մեզ պետք, աղբի ջան, այդ նույն ձևով էս դրան հետ վարվի։ Հա, բայց ինչի քաշեն։ Կարա դե քաշ էլի ջամշան, ասում են քաշի, քաշի իմը, քաշի տպրստեք այդան։ Դե քաշ է։ Ասենք այնից որ ռուշկեն ծերս մնա, հա։ Հա, քաշի։ Ես բժշկությունից հասկանում եմ։ Իմ ողջաների ատամներ որ ցավում էր, չէ՞։ Ես սողում քաշում եմ։ Մի օր մեկին քաշիմ դերում էի, չի՞ մենք քաշի չի դզվում սող։ Ժողովում ես ես ինչ են ամյոթներ անում։ Ես լերի ոչխարի տեղալ։ Դու կուզես դիուն տեղտանի, արի քելը բանը մերա շուտ էր։ Արի թող մի հատ ծխի տեղ, ես քեզ ասեմ էլի թե ոնց է։ Շուտ էր, արա։ Ես մի հատ ելեմ աշտենամ ինչ կգա։ Հա, դա Ահա եկավ այն նորը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, պահպանելու այրենիքի անդորը մեկնում ենք սարայության, առջևում սարեր ու ճանապար, առջևում երկու տարի դժվար, թող ուրախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար։ Զինվորներ ենք մենք, քայլում ենք վստա ու չենք նահանջում, չէ որ այրերիքը մեր մեզ նով է ծաղկուն, մեզ նով է անվար։ Ախպերներից ինչ ասեմ, չարդ տանեմ։ Եթե ադամ ծավում ա, ուրեմ չարկը մտել ա մեջը, ունա դրե, վերջ, ահա։ Արա ինչ չարկ, արա, չարկ հետի բշտիկյաննը։ Չէ, չարդ տանեմ, պիտի լրի ուրիշ չարկա, է չարկ ուտերիքի մեջ ա ապրում, եթե ձեզ մականց հարձակվում ատամի վրա։ Տոք, սորը կծու մրութ դու սաղմուր խորնում ես իրար, չէ, չարկ մտնում ա մեջ, ունա դնում դու ծակ բացում ա, տոքի սկսում ա, ուտել, ուտել, բացում ծավաստում ա։ Հա, լավ, հիմա ինչ ես առաջակ։ Ինչ ապրի, դի չարկ բանանենք, կշին կանենք դի կշին։ Դու կարաս։ Երամ, բայց ես մի հատ իթամ հայաց իմ խոտաբույս կա էլի, դի բերեմ այդ խոտաբույս չէ իմ ողջարների, սողին բուժերի զիտվեցին։ Բադրա խելր տեղի դուք ու են դու ողջերներով էդ։ Դիկ ինչ խոտ է, մարդկաց խով են աշիտա։ Չէ, չարը տանեմ իտի վնաս, ինչ վնաս։ Դե կնա շուտ էրա կնա պեր մերը արդը։ Չէ, չարը տանեմ իտի, հիմա չի լի, իտի պտի սպասեն գիշերվանց, հետ չի լի, չար կնաց ա հիմա։ Գիշեր պտի գա որ հնի, հիմա ինչ իմար այգիր ես չես եկեն։ Կայսովատ կենի, գիտես վերես, լսե ճամշյան, հեմի կելիս կերտաս էդոր կնից կհանես իշ կենես, շուտ էրա, եթե հեմի իմ ադամի ծավը ճանցավ, կու պոշկը կչկատ ուժեղ կծավան։ Լբաց մի հատ բերան։ Թողնել, թողնել։ Ազատ։ Դուրս եկեք մի հատ։ Միրասյան, քեզ ինչ ա եղել։ Ադամս կծավա, պարոն կապիտան։ Լսի, մենք լուրջ միջոցառման ենք պատրաստում, իսկ դու ատամիտ մասն ես մտածում։ Ի՞նչ միջոցառման։ Զորամասում թույլ կտաք։ Հա, հանցի։ Զորամասում պատրաստվում է գեղարվեստական ինքնագործության բրցույթ։ Մասնակցեն բոլոր նրանք, ովքեր կարողանում են լավ երգել, բարել կամ ասմունքել։ Ձերները։ Բանակում ծառայել դժվար է։
Առավել եւս դժվար է երկել կամ պարել։ Դե ճիշտ է, ինքնագործնություն է, բայց գեղարվեստական։ Դեռ ավելին ուզում եմ ուշացնել, որ այդ ամենը լինելու է մրցութային ձևով։ Իսկ երկրորդ վաշտը ինչպիսին է եղել միշտ։ Ամենալավը։ Ամենալավը։ Ապրես, Պարոսյան։ Դե պատրաստվեք։ Ժյուրի։ Պաստորեն մենք հիմա սպա չենք, ժյուրի ենք։ Ինչ վատը որ։ Ես ժյուրի լինելու փորձ ունեմ։ Հա, ինչ։ Ինձ հրավիրում են տարբեր տեղեր, տարբեր միջոցառումների։ Դե լավ որ մեջներս ինչ որ մեկը կա, որ գործից հասկանում է։ Դե ուրեմն սկսենք։ Շակայ Պիրոմյան։ Ռոջարս Նիկոլա։ Չհամարցակվես քեզ զինվոր անվանել, եթե դեռ պլացում ոտդ մազոլ չես արել։ Եվ ավտոմատը հակագազի հետ գլխի չես հակել ու մի օր վազել։ Երբ անցնի շատ չէ, իմ երկու տարին, ես Հավիտյան կվերադառնամ տուն, կհանդիպեմ հավատարիմ ընկերներիս և կզգամ ինձ դրախտում։ Չհասկացանք, Փյումյան, այսինքն ձեր տունը դրախտ է ստեղ դժոխք։ Մեր բանաստեղծուն ասելուց առաջ մտածում ես դու ինչ ես ասում։ Շատ վատ է, Փյումյան, գրա։ Հաջորդը։ Թուշդ կծեմ ֆրֆրամ, լուսամուտին կարմիր խնձոր շարել եմ, շարել եմ։ Թուշդ կծեմ մրմրա, տոշան տղա, տոշան աղջիկ, քեզնից լավին չարել եմ, չարել եմ։ Լինել, թե չլինել, սա է խնդիրը։ Օօ, իմ ընկերներ Ռոզենկրանց և Գիլդերշտեյն։ Ստոպ, մի վարկան։ Բադելան, այդ ինչ ա։ Ռոզենկրանցն է, ընկերը սա։ Իսկ այդ կասկեն չի զրկ վառեկանել։ Հա, սա Յորիկի գանգն է։ Համլետից ա, պարոն կապիտան։ Խելքից զորմիտ ա, հասկացանք, որ Համլետից ա, Շեքսպիրն ա գրել, բայց ստե այդ ինչ կապ ունի դա։ Համլետն ա ծառայել ստե, թե Յորիկը։ Իսկ պարոն կապիտան, կերելի որ ասենք այս թեման բանակային դարձնենք, փորձենք էլի։ Փորձենք։ Գնացեք, փորձեք, դարձրեք, ազատ եք։ Ուժեղ քամին գնում գալիս, մեր դրանը զանգ է տալիս։ Իմ լավ մայրիկ դուրը բացիր, զինվոր պալետ տուն է գալիս։ Լավ, միանգամից չէ։ Դե ես ուրիշ բանաստեղծություն էլ ունեմ։ Ես այստեղ չարչարվել եմ, իսկ դու ազատ ման ես եկել։ Ես ջրիպ տեղ քրտինքս էի խմում, իսկ դու միայն գարեջուր էիր խմում։ Ձեր նման տականքները պիտի սատկեն։ Այդ սատկելը մի քիչ կոպիտ է ասված, չափազանցված է, բայց չէ, լավ չի, չէ, հրաստեր։ Բաչեր չէ։ Հա, բայց ինչու վրացական։ Ինչա մենք մերը չունենք։ Հաջորդը։ Բոլերը լևանալ, թե չլևանալ, սա է։ Օօ, իմ ընկերներ Գիրդաշտեն և Ռոզենկրանցը։ Մի վարկյան, դա ինչի մասին։ Մաքրության, պարոն կապիտան։ Ինչ մաքրություն։ Դու պիտի ասաք, որ կենցաղային ապուշ թեմաներ են։ Բաքրություն, պոլերը։ Ճիշտ է, ես համաձայն եմ։ Հաջորդը։ Բանակ նորենք է,
իսկ աշխարը խիստ է եւ դաժան։ Այն կսովորեցնի մարդկանց հասկանալ, թե ով է մարդ եւ թե ով իսկական այլանդակ։ Մի տրտընջա եղբայր, թող չնկճվի քո հոգին։ Ամեն բան այս աշխարում փուչ է, ուսին։ Հետաքրիր էր, մանավանդ հանգավորումը։ Հաջորդը։ Ախպերես, ես ինչ ես պատճագա։ Հոսեմ, պատճիշտը որս եմ, խելքս միտքս լրիվ ուրիշ տեղ է։ Էլ են աղջկան ես հիշե, հեմ բան մերիր։ Խոսքերդ լսեցի։ Հա, ինչ ես էր է։ Ինչ սկացում ունիմ, պատմեցի իրեն։ Եթե փաստիր ես տաս այրոպորտ ետ գաս։ Դեղ մնալ չկացի, նամակ կրեցի։ Նամակ։ Տան հասցե հերախսի համար ունիս։ Ոչ, դունին հասցեն չեմ գիտեր, օտագայան գրգեցի։ Մոլլա դեց, բա հետը։ Գսպասեմ գոր, խնդրեցի իրեն, որ նամագս անպատասխան չցիկե։ Հա բայախ պեր թող գրեր, դու եք ու ենելիկ է իմանաս։ Ճիշտ է, լավ գլար քովի երտայի, ունեցած սկացումներս աչքի մեջ նայելով ասեի, որ ամեն ինչ բարձվեր։ Բայց ձարայությունս չեմ գրնարցկել։ Այդ մեկը լրիվ համաձայն եմ։ Դուն ինչ էր, ամեն ինչ լավ է, ըստ իր քուրիկիդ լավացեր է։ Հա, մի լավ է, պես սկսեն, բայց դե մինչև ես իմ աչքով չեր տամ, չտեսնիմ, չհամոզվիմ։ Այդ աղջիկան խնդիրն ա լուծվեցավ։ Ախպերին կնձիկ սիր է, խոսք է տվե որ սպաս է, ես է իր խոսքին կհավատամ։ Այդ ցանցար երկերը սախարի։ Դա գտես ինչ մնաց։ Քայլերն ու բանաստեղությունը։ Հա, դրանցից շատ կա։ Բանակում ով ասես չի գրում մրում։ Այդ ան հանք բանաստեղծները ոչ մեկը չի զարմացնում։ Ճիշտ ես ասում Վարդանյան, ճիշտ։ Այ օրինակ այդ Մխիթարյանը ու Սահակյանը ու երկում էին։ Լավ էր, այն մեկն էլ դհոլ էր խփում Արմենը։ Հարությունյանը։ Ահա։ Հա, դել գիտարը հանինի, կարելի չի դա։ Ես խում սարքել։ Հիմա ես չգիտեմ, հիմա մոդա ինչ, ինչն է մոդա այդ, որ նվագում եմ։ Կներեք, կներեք։ Հա, սիր։ Հա։ Հա։ Լավ։ Լավ, 7 րոպեից գալիս եմ։ Չոր բանը, հա՞։ Չէ, էլի։ Երեխեն լացում է, ամբողջ օր լացում է, չենք հասկանում ինչ է եղել։ Միրացյան, դու ինձ հասկացար։ Ճիշտ է այդպես։ Վարշի նարյադներից ազատի, թող ամբողջ օրը փորձեն։ Ազատ։ Ես Ջամշյանը դեմքը։ Դեմքը դեմքա։ Բայց ես նես Մինասի համար եմ անհանգստանում։ Վայ հորը սարի։ Սապ ճասիկ վայտի կուզենցի սեման է, վախենամ գե։ Դու սպասի է։ Հրե դու հանգիստ բորկի լգա նիվի։ Սարի կալի բորկի։ Վայ մամա ջան։ Կազան։ Մարդ ես որ հանգարցնձի պան է անի։ Մերոնց կսես որ ես իրան շատ կսիրեմ։ Ու չսես որ սպես ախմախ ձևով եմ գնացել էի։
Սկսես յանի հերոսի մահով մեր հայրը։ Չսի գասա։ Ինչու շատ չի ձգվում։ Արի դորնուզ անեք էլի։ Չէ ապե, ինձ դզում է։ Հետաքրքիր է այս Կրիշնայի հոգի կանչելը ինչով կվերջանա։ Ինչ եղավ։ Ապրծ։ Դատան չի ցավա։ Ես կարան չի ցավա։ Չի համար ավի կանչը։ Ազատ են թողել, մրցույթի պիտի պատրաստվենք, ես էլ արդը օգտագործեցի մի անգամից եկաստը։ Ուրախ եմ, զուղոց ես չէ երևի։ Շատ։ Հիմա բանք բերեմ քեզ։ Դե պաստրեն, դու գիտե էր էլ որ դանդեր ադամիս մեջ էտպես չարիկ մարիկ կա, հա։ Ոյ կու չորոտ տոնեմ, երևի քենի հատ։ Գոնես ախանի ճմշո։ Օ՜, բայց ինչ, սող հանեցի, բայց ընդ մի հատ կար, դեր չեր հլում, հա, զուրով հանեցի։ Բայց դու ես մեղավ, հորա, խոսում ինչ ես ողջ։ Ճմշո։ Ասենք մենակ ատամի ցավ ես բուժում, թե ուրիշ հիվանդություններից էլ ես գլուխ անում։ Օբի, չի դի տորբեր բաները լիլի, ասենք վախտը գիտի, լի փողս էլի չորը տանեմ։ Գիտես ոնց ողբիր, Տունիսիա լի հա, գովս հղիլի եւ կծնի ծոծնի։ Լսիլը ջամշ։ Ասենք Կարաս դենց անես, որ սենց բշտիկի վրա սենց լիկը բշտիկներ էլ լի։ Կամենաց անես, որ սա անչաստ բարգի։ Լավ էրիկ է չերիկակ, բայ։ Սոված մերը, լսի ադամս բուժիր, լավ էրեցիր, ստամոքսս կրնաս բուժես։ Հավայ, թերի ճաշարան, ալա նա ինչ պտի պետ։ Բորգի։ Բորգի դելին բժիշ կախմենք էլ, որպես մալնետես ջամշուան, ապը։ Ա, բնու շատ արե։ Չէ, ասենքը բուժը չի ցավում արա։ Դիկ, ինչ ես մտածում, մտածում ես, չէ? Ես եմ, նա։ Դե ասա, ասա։ Թիշում ես անցած անգամ ինձ ինչ ասեր։ Որ մեկը։ Որ քեզ իմ հետ լավա։ Հա, հիմա էլ կարող եմ ասել, որ ինձ քեզ հետ շատ լավա։ Ինձ էլ քեզ հետ շատ լավ։ Ես քեզ սիրում եմ։ Ինչ ես ծիծաղում։ Չէ, ոչ մի բան։ Լեն, մենք խոստացել էինք, չէ՞, որ իրար սուրճ չենք ասելու։ Հա, ճիշտ է, խոսք էինք տվել։ Դե ասա։ Չէ, ուղղակի երբեմն տղամարդիկ ասում են բաներ, ոյ տփոշ մանում։ Իսկ խոսքերը ոչ լինում է ետ վերցնել, ոչ էլ մոռանալ։ Ես չեմ ուզում, որ դու հետո։ Պարզ է, Նիկոլյան։ Ինչ ես անում, Դիկ։ Դիկ, ինչ ես անում։ Դիկ, մի օրա, խնդրում եմ, ինչ ես անում, թող։ Դիկ, խնդրում եմ, մի օրա, Դիկ, Դիկ, խնդրում եմ, մի օրա։ Հասկացար է, ես կեզ ոչ մեկի չեմ տա, լսում ես։
Դեք էլ լավ կնայես։ Լսի Մինաս, այդ էշությունը ապը, դու պրոստը կեզ բնու շատ ես արե, դեսը կտենաս, իրիկունը սկսել է նորից ծավարդը։ Կմի կերը, հա։ Եչ բանը չկա, այսօր սաղոր էտ կոմի վերա ծամել են, այդ տեղեն իսկականից բուժի։ Ճամշանը սենց եկավ, հատամիտ մեջ իչ չարքին քաշեց, հանեց գցեց Սենյանի վրա։ Չէ, չհանեց, համոզեց էլա վիրա ոդով գնաց։ Ձի չէ, իսկականից դու էդ հասաստային հավատում ես, հա։ Հա։ Ես եթե դու դրան հավատում ես, ուրեմն դու ասենք նշանավոր, հանրաճանաչ, ոչ խարես։ Պետի գնձ է, դի։ Դե, տղերք, իսկ եթե Գետաշենը երգենք, Հա։ Եկեք, եկեք։ Մամա ինձ պիտակ մազեն ինյելա։ Այդ երկը տաժի կրնամ գիտարով նվակեմ, իսկ Գետաշեն։ Ապե մեզ հաստատ երկրոր գիտարիստա պետք, դեսպոն էլ ասենց։ Մեր վաշտում ով ա կարող նվագի։ Էչ միացնց երազը։ Դո անը մոտս չտաս։ Աղպեր, ես բադալյանին եմ տեսել ծնկ-ծնկ ծնելուց։ Թերի, թերի լետոր կտի առարը շուտի ես։ Արա լսի, ասում եմ բանը, լուբ է երկերից երկենք, տղեք է լավ էլ երկեր ունեն, ասենք ճիշտ է, ռուսականը, բայց զատո զինգորական թեմայա։ Պետ չէ լուբ է, մի ովսես կերկի, ամեն երկրորդը կերկի, մեզ ինպես երկե պետք, որ կամ ապշի չի երկսվե, կամ չի դեմ, մենք պետի կարենք։ Մեզ հաստատ երկրորդ գիտարիստը պետ։ Տղել կանչել եք։ Հա, Բադալյան ջան, դու գիտարից ինչ խես։ Ինչ իմաստով։ Ամենա ամնիճական իմաստով։ Հա, դե մի երկու իրեք ակորդ ծնգստում եմ։ Չէ, աղբեր ջան, ուրդեղ երկու իրեք են դեղել տասը։ Հեղա, հելը վերցրե, հելը պելու ձերները։ Եսի վեկալ, երկու ատ լարա պակասում կավելցնենք, միջև վաղը կավելցնենք։ Հելը նայք եզի ինչ օրը պետի կսենք, ծավը տանի, բիբիկին պետի կեզնի ծաղկի, հելը նվակի մեր գու պարգրեսեմ էլ։ Ճամշան ես ինչի համար է։ Սոյին վաղցել ես պես վախենալու։ Հա։ Մայքո։ Չիշ է լոտըչ։ Բանսը։ Հարուսի առողջության կինացը։ Ես չեմ ասնա այստեղ են սան չարջ չեր գնաց է։ Գնաց է լավ, լենան մոմիկ էր տվել։ Չոց սիգեք կամ մի մոմիկ օգտագործ է վերջի կոմբիկ տարնը։ Ապա եթե ես կախարդությունն էլ Հարուսի վրա ազդեց, ուրեմն… Հետ ինչ հատ է կատարվում, արա։ Պարոն կապիտան, մենք այլ ընտրակային համար կփորձենք, ինքնագործունեության համար։ Ինքնագործունեության։ Հա, հա։ Վարուսյանն ինչ է քեզ դիքով պարկացրել։ Ինքն էլ վիրավոր թշնամու խորհրդանիշն է։ Քժվել եք։ Քժվել եք։ Ես ի՞նչ եք կատարում ստեղ։ Ջամշոյան,
Հաղաշ տեղից։ Լսում եմ։ Ես ինչ կախարդական հեկիմանոց եք բացել ստեղ, հա? Բարության մի չեք պարգացել, ինչի։ Ձեզ ատան։ Խոսա։ Ախր պարոն կապիտան։ Ես քրեջ ջան։ Ինչեր պարգես եղան։ Դե պարոն կապիտան, ոնց ասեմ, ոնց որ ճշմարտությունն է, դա լասա։ Հորկապությունն է։ Հետո հորկապությունը սեղանն է սպարկում։ Պարոն կապտան, ճապշանը ամեն հիվանդություն բուժում է։ Կաշպիրոս գինա դարձե գլխից, հա? Ամեն ինչ բուժում է։ Դո Կաշպիրոսկուս պետար է, պարոն կապտան, ադամս կցավալ է, հոպեվան բուժի է։ Սենց մոմերը վարում է, սեղանի շուրջ սենց պտտվում է, քթիտակ ես ինչ ասում ու բուժում է։ Լսեք, ես ձեզ մարդավարի հարց եմ տալիս։ Ահա ճիշտ կսեք, լուրջ եք ասում, պարոն։ Ուզում եք ստուգեք։ Հա, պարոն կապիտան, ասեք ինչ որ հիվանդություն չունեք։ Խոսքիս ենք ձեր ադամը։ Աղիներ։ Լսեմ, ձեններդ կտրեք։ Իսկապես բուժում արա։ Հա, լուրտով։ Դե հաստատ։ Լավ։ Հիմա ռադեգեք քնեք, արաբոտը կտեսնենք, բուժումա թե չի բուժում։ Ես էլ հավաքեք մի հատ։ Ադմոյջ։ Ջամ շոյա։ Հա։ Հա, այ ես եմ։ Ես եմ։ Դե պապի։ Ես եմ։ Այդ հասկացա որ դու ես։ Պապի, ի՞նչ։ Ցուցուն ես անում, բան ես անում, ի՞նչ։ Ես պրոստե։ Ես քեզ բուժի վարսում, խոսա։ Դե չոր հոգիներ եմ քշում, էլի։ Յա։ Ո՞նց է զատպես։ Ես իմ մերկու ամսով սար էի գնացել, ընդի ոչխարներ վաներ, որ հիվանդանում են, կապիտանիս ասեմ։ Ջամշան, ես քեզ ինչ եմ հարցնում, դու ինչ ես պատմում ինձ։ Դու ինձ էլ դեմ ասում ես, ի՞նչ արա տանեմ։ Գնացել էի սար մի քանի ամսով, դե մի բառով հեքիմ կար։ Ոսեց վանը, քո մեջ այդ մոտ բուժելու այդ տանդ կո։ Մեր քարտիկ բան ասեց, ձվեր ցուցվեց ու դիս բրծով գնացա, թե շուտ կա։ Իսկ երեխա էի բուժելես։ Այո, չեմ բուժել։ Ողջաների գերները որ ծնվում են, դից գիտեք ոնց է։ Մեր մոտ մի անգամ մի հատ կնկա ծնում թե ունենք։ Բա։ Իր կնկան բերի մոտս նոյ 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 գիտեք ինչ։ Ձուն եկել էս ող ճոպեք փագել էր։ Բերի նոսի քուջա ես ընեն դու ես պատի ծնես։ Քաշին քարտի մրա դարի չաբերը դա։ Ասա դես լավ փորձ ունես արդեն։ Բա։ Ինչ։ Ջամշու։ Բաջա։ Ասա չարը պանը։ Իսկ աղջկաս մի հատ կնայես։ Վիցոտ նայեմ, ինգեր նայեմ, ընկապիտոն։ Ինչ է էլի որ։ Ինչ, ինչ պիտի լինի։ Գիշերն է լավ չի քնում։ Իսկ ասա ընդհանրապես չի քնում։ Հա։ Այս գիշերը երկու անգամ արդեն զարտնել է։ Ինչա ուզում չեմ աչի, չեմ ասում, հա լացում ու լացում ա։ Ու քանի տարեկան ընկեր, ընկապիտոն։ Դեռ 5 ամսական չկա։ Ոտի տոտիկն է բերում ձեզ կծում է փորին, ասես քաշումա գազ մեզ ունի, այնց վեներ կա։ Սպասիլը։ Դե իրի խոյում։ Հա, հա, ասես ոտերը կծկում է, ուլացում, հետո երկու անգամ էլ այսօր գիշերը տակություն ավեցել արդ։ Էտա չարը տանը, մետա։ Մենք անեմ իմ մոտ մատ խոտաբույս կա, էլի։ Կտոն կտանե քաշը կտոք դու երեխին խվիսող կոնստի չարը տանը։ Չէ, խոտաբույս չէ, են քո են ուրիշ ձևերով։ Չէ, չորը տանեմ, խոտը հերիք հայի, ձևերի հետի միցի միցի, ինդ բան չկա, չորը տանեմ, իտի, ես սող կանեմ, Արա կար, ես չեմ ջոգում, դու ռիթմիս գացում չունես։ Կես չեմ աստը պադել են, կեզ ինչ եղի, ամպես դժգո տեմք ես ընտունե, դու գիտես եմ իշկան ուրախ դեղնե։ Տղեր, մատերս ուրել են ահավոր ցավում ա հորոբոտ չեմ։ Ինչ ասացիր։ Ասացի հորոբոտ չեմ։ Դու հա հենց է ռոբոտ ես, այն էլ հեղուկ մեդաղից։ Դու հասկնաս, դու ապագայից ես եկել ու պետք է փրկես երկրորդ վաշտի պատիվ հասկցար։ Հա, հասկանում եմ։ Դե որ հասկցար, վերցրա ու սկզբից փորձի այլ մի ձևեր տապել։ Կարա բացատրեմ, բայց ուրիշ տարբերակա։ Վերկաս, վերկաս, դավայ, Կարենին էլ ձենք։ Լի առավոտը արեք։ Չէ, չէ, առավոտը կմոռանա։ Վերկաց։ Ինչո՞ւ նա կարտա։
Այս գիշեր այն հերթապահությունը ոնց չեմ սիրում, հետո ինչքան էլ քնեմ, մեկա չեմ հանգստանում։ Իսկ ես սիրում եմ, ավելի հանգիստ անցնում։ Հա, այդ առումով դեմ չեմ, ուղղակի մերոնք էլ չեն կարողանում հարմարվեն, դե դու այդ խնդիրը չունես, դու մենակ ես ապրում։ Ոնց եմ կարոտել, մերոնց հերթապահոս հանձնեմ, կգնամ։ Կգաս գնանք հետս։ Տեսնենք։ Արփին, չասեցիր այն նամակը ումից էր։ Մի տղայից, անունը Ավետ է, Ամերիկայից է եկել Հայաստան, փաստաթղթերն էլ ես եմ ստուգել։ Հետո ամուսնանալու։ Ծառայելու։ Հա, մի զարմացի, ծառայելու։ Լուրջ ես ասում։ Գտնում է, որ ամեն հայ պարտավոր է այդպես վարվել, իր նամակում է գրել։ Հետո էլ ինչ էր գրել նամակում։ Դե գրել էր, որ զգացմունքներ ունի, հարցնում էր ամուսնացած եմ, ընկեր ունեմ թե ոչ։ Չհասկացա, կարող ա սիրահարվելը։ Կարող ա։ Let's know my gun.